Ռումբեր Նախիջևանի գլխի։ Պարզվում է մի բան, որ Ադրբեջանը Նախիջևանում տեղակայել է մեծ քանակությամբ պահաբեկչական խմբավորման ճամբարներ, եւ սրանք հայտնվել են մի շարք հզոր գերտերությունների ուշադրության տակ, եւ որոշ երկրներ տիրապետում են կոնկրետ ինֆորմացիայի, եւ Ադրբեջանի հետ պետք է զրույց ունենան, որից հետո, եթե Ադրբեջանը այդ պահաբեկչական խմբավորումներին այդտեղից չտեղափոխի կամ դրա վերջը չտա, տվյալ երկրը ները իրենց օդատիեզերական ուժերը օգտագործելու են Նախիջևանին հարվածելու եւ այդ ահաբեկչական խմբավորման ճամբարները վերացնելու նպատակով։ Երկրների անունները կոնկրետ չի հիշատակվում, բայց որ Ռուսաստանի Դաշնությունը կոնկրետ դրանով է զբաղված տարածաշրջանում, դա փաստ է, եւ Ռուսաստանի Դաշնությունը մեկ անգամ եւս ասել է, որ Ադրբեջանում կան այսպիսի խմբավորումներ, եւ Ղարաբաղում պատերազմի մեջ ներգրաված է մեծ քանակությամբ հաբեկչական խմբավորում, եւ Ռուսաստանը նաեւ սպառնասել է, որ իր օդատիեզերական ուժեր օգտագործելու է այդ հաբեկչական խմբավորումներին վերացնելու նպատակով, եւ հնարավոր է հենց այդ երկրներից մեկը այսօր լինի Ռուսաստանը։ Նախիջևանը սարքել է հաբեկչական կենտրոն Ադրբեջանը, որպեսզի Թուրքիայի հետ միասին կարողանան նոր պատերազմ սկսել Իրանի դեմ։ Այս ռազմական գործողությունների ավարտից հետո, երբ Ղարաբաղի թեման փակվի, սկսվելու է մի նոր թեմա, ընդդեմ Իրանի գործողություններ պետք է ծավալվի։ Հիշեցնենք, որ Իրանը տեսանյութ էր տարածել, որտեղ որ ցույց էր տալի, թե ինչպես կարող է հրթիռների օգնությամբ վերացնել Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ սա մեծ վրդոհմունք է առաջացրել ԱՄՆ-ում, եւ ԱՄՆ-ն մտադիր է Իրանին մեծ եւ հզոր ապտակ հասցնել, եւ դա անելու է Թուրքիայի ձեռքով, Թուրքիան էլ անելու է Ադրբեջանի ձեռքով, Ադրբեջանն էլ Թուրքիայից խնդրելու է ահաբեկչական խմբավորումներ, իսկ Նախիջևանում ահաբեկչական խմբավորումների տեղակայումը հենց դա էլ խորհրդանշում է։ Ռուսաստանը Իրանի հետ ավելի լավ հարաբերություններ ունի, քան Ադրբեջանի կամ Թուրքիայի, եւ Ռուսաստանը Իրանի հետ զորավարժություններ է նաեւ անցկացրել, ինչպես նաեւ Հնդկաստանի, Չինաստանի, եւ ռուսները որ երկրների հետ զորավարժություններ իրականացնում են, այդ երկրները իրենց համար նաեւ ռազմական գործընկերներ են։ Հետևաբար ռուսը չի կարող իր ռազմական գործընկերոջը թողնել միայնակ, ու դառնում է, որ այս պատերազմը նաև ներքաշում է Ռուսաստանի Դաշնությանը, եւ մի շարք պետություններ հավաքվում են ու դառնում է գլոբալ արդեն երրորդ համաշխարհային պատերազմ, եւ սա դառնում է խնդիր Ռուսաստանի համար Նախիջևանը Ադրբեջանի ձեռքից շուտապույտ վերցնելու համար, որովհետեւ Նախիջևանը թողնելով ադրբեջանցիներին դարձնելու են Իրանի դեմ ինչ որ մի մեծ ռազմաբազա, եւ այդ ռազմաբազան հետո հետագայում ոչնչացնելը դառնալու է շատ եւ դժվար մեծ խնդիր։ Կամ հիմա ռուսները կհարվածեն Նախիջևանում տեղակայված ադրբեջանցիների ահաբեկչական խմբավորումների, կամ ռուսները մարտից հետո կսկսեն Նախիջևանի շուտապույտ Հայաստանի կամ Ռուսաստանի հանձնում Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանի միանշանակ պարտադրելու է ոչ միայն Ռուսաստան, այլ նաև Իրանը։ Իրանը ասում էր, որ Ադրբեջանի համար ուրախ է, որ Ադրբեջանը իր տարածքները վերականգնեց, այսինքն Ղարաբաղի գրավումն էին շնորհավորում։ Հիմա էլ Իրանը պետք է կողմ արտահայտի, որ Նախիջևանը անցնի Հայաստանի կամ Ռուսաստանին, այսինքն Ադրբեջանի տիրապետության տակից պետք է Նախիջևանը շուտապույտ դուրս բերի։ Նախիջևանը Թուրքիայի հետ միակ կապն է Ադրբեջանի, եւ այդ ցամաքային կապը, եթե անջատվի, շատ բաներից է զրկվելու Ադրբեջանը եւ մնալու է առանց Թուրքիա։ Նախիջևանը շատ մեծ նշանակություն ունի Ադրբեջանի համար, եւ դա ռազմավարական կենտրոն է սարքել հենց Էրդողանը, այնտեղ իրականացվում է թուրք-ադրբեջանական մեծ զորավարժությունները, որից անմիջապես հետո մենք հասկացանք, որ մեծ պատերազմ է սպասվում ընդդեմ Արցախի, որովհետև այդ զորավարժությունները եղավ, զորավարժությունների ընթացքում այդ ռազմական տեխնիկաները, զինվորները եւ նաեւ բերված ահաբեկիչները մնացին 2 ամիս անցան խստացված զորավարժությունները, եւ այդ 2 ամսից հետո սկսեց ռազմական գործողությունները, որոնց խափել ասել էին, որ ուղղակի սահմանապահ աշխատանք եք իրականացնելու, $2000 փող ենք տալու ձեզ, դարձավ մի բան, որ պատերազմ է, եւ այս ահաբեկչական խմբավորումները հենց առաջնագիծն են եղել հարցակողական, եւ հիմնականում Ադրբեջանը զոհ է տվել ահաբեկիչներից, եւ այդ ահաբեկիչները, որոնք բերվել էին, շատերը Սիրիա չեն վերադարձվել եւ պահվում են տրաֆիկինգի ենթարկվելով, որովհետեւ Ադրբեջանը խլել է նրանց անձնական
ծրագրերը եւ սպառնում է սպանել իրենց եւ տվյալ ահաբեկիչների ընտանիքներին եւ նրանց աչքը վախեցնելու համար իրենց աչքի առջև տանջում են հայ գերիներին։ Ինչպես ասում են, սպանիր, եթե չես ուզում սպանվել։ Այսպես են ասում ադրբեջանցիները իրենց զինվորներին։ Եվ սա նաեւ ադրբեջանի կրթական ոլորտում է աշխատում, դպրոցներում են սա սերմանում իրենց աշակերտների մեջ եւ ստեղծել են հային ատող, հային սպանել ցանկացող սերունդ։ Ռուսն ասում է Ղարաբաղն իմն է, Ադրբեջանն ասում է Ղարաբաղն իմն է, Թուրքիան ասում է Ղարաբաղը իմն է, պլյուս Նախիջևանը, իսկ Հայաստանը չի ասում, որ ես իմ հողերի վրա, ես ինչ բազարներ եք տանում։ Եվ այսպես, Ղարաբաղ եւ Նախիջևան, սրանք մեր ներկայիս գոյության կարևոր խորհրդանիշներն են։ Եթե մենք տանուն տանք ամբողջությամբ Ղարաբաղը եւ այս պայմանագրով շարժվենք առաջ, եթե մենք չվերցնենք Նախիջևանը պայմանագրի վերջացումից հետո, ապա պատկերացրեք, որ Ադրբեջանը վերցնելու է Հայաստանի մնացած տարածքները քիչ-քիչ։ Եթե դա չենք ուզում, ապա պետք է մենք վերցնենք մերը։ Ադրբեջան այսօր սկսել է Երևանի նոր անուն տալ, Իրևան են ասում։ Ասում են Իրևանը մերն է, եւ հիմա էլ աշխարհին ուզում են ներկայացնել, որ հայերը ժամանակին վերցրել են այս տարածքները Ադրբեջանից, ինչպես որ ներկայացրին Ղարաբաղը, ինչպես որ համոզեցին աշխարհին, որ հայերը Ղարաբաղը օկուպացրել են, հայերը ագրեսոր են, եւ սա Ադրբեջանի տարածքներն էր, Ադրբեջանն էլ վերցրեց իր տարածքները։ Դրա համար ոչ մի պետություն Ադրբեջանին չմեղադրեց պատերազմի միջոցով տարածքներ գրավելու մեջ, որովհետև կարողացել են կաշառելով, համոզելով, ներկայացնելով սխալ փաստեր, բայց դրանք լավ ներկայացնելով համոզել, որ Ղարաբաղը Ադրբեջանիններ վերցրեցին, ինչ եք ուզում։ Բայց որ ռուսը ամբողջ ճշմարտությունը գիտի, թուրքը ամբողջ ճշմարտությունը գիտի, սրանք էլ ուզում են Ղարաբաղը իրենցով անել։ Չնայած նրան, որ Ղարաբաղի տարածքում ռուսական զորքի տեղակայումը արդեն հուշում է այն մասին, որ Ադրբեջանը եւ Թուրքիան պետք է մոռանան Ղարաբաղի եւ Նախիջևանի մասին, ռուսը չի կարող այդ տարածքները հանձնել Ադրբեջանին։ Եթե իհարկե ռուսի համար մի շահ է կամ յուղոտ կտոր Ադրբեջանից կամ Թուրքիայից չպոկվի եւ նվիրվի Ռուսաստան, այսինքն մի անհավանական կաշառք եւ ռուսը կթողնի Հայաստանին։ Ղարաբաղի եւ Նախիջևանի հարցը դրվելու է շատ լուրջ, եւ սա այնպիսի հարց է, որ ամեն վարքյան կարող է սկսվել նոր պատերազմ։ Եթե Ադրբեջանը հրաժարվի Նախիջևանի հանձնումից, սա կլինի միջազգային աղետ, եւ այս պատերազմում մասնակցելու է ոչ միայն Հայաստան, այլ նաեւ մի շարք այլ երկրներ, որովհետեւ տարածաշրջանում պետք է լինի խաղաղություն, ինչ որ կողմերից մեկը, այս դեպքում Ադրբեջան հրաժարվել է խաղաղ ճանապարհով գնալ զիջումների եւ ինչպես որ գրված է փաստաթղթում կատարել, Ադրբեջանը դաս է ստանում մի շարք այլ պետությունների կողմից։